Կերա մամարացի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեոպոլիտանական հավաքածուին։ Սրա պալաչի ես եմ լինելու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մարիամ Հովանիսյան, քաղաք Մասիս, 21 տարեկան։ Մենք է գիտենք, որ դուք 1128 համարնիք։ Մի քիչ պատմեք ավելի կոնկրետ ձեր մասին։ Ծնվել եմ Ռուսաստանի Դաշնությունում, որից հետո տեղափոխվել ենք Հայաստան։ Ներկա պահի սովորում եմ Հայ-Ռուսական Սլավոնական Համալսարանում, 4-րդ կուրսում, այս տարին էլ ավարտում եմ։ Սովորելու զուգահեռ երգում եմ, տարբեր միջբուհական միջոցառումներին եմ մասնակցում, նաև մեր համալսարանում տեղի ունեցող միջոցառումներին։ Շատ եմ սիրում երգել։ Ինձ որ ասում են, շատ եմ ուզում երգեմ, այդ պարադոքսը հասկանում եմ, այդ ո՞նց է այդպես։ Մենք ես շատ եմ ուզում ուտեմ, մեկ-մեկ, շատ եմ ուզում։ Չէ, շատ եմ ուզում երգել, չէ, շատ եմ ուզում մասնակցեի։ Հա։ Մանկուց միպես մասնակցել եմ էլի տարբեր միջոցառումների, եւ մի միջոցառում կա, երբ պատմում ընկերներից կամ հարազատներից, բոլորից ծաղում են, ասում են պետք չի ասել, բայց իրականում երբ հետ եմ նայում, դա իմ առաջին լուրջ բեմն է եղել, որտեղ մասնակցել եմ, դա ԱԼՄ-ն էր, այդտեղ մասնակցել եմ ու ստացել եմ ադամանդ։ Չէ, իրականում առաջին իմ լուրջ բեմներ չեմ ամաչում դրանից։ X-Factor-ի հետ կապված երևի կրկնվեմ, բայց իրոք շատ եմ ուզել մասնակցել փոքրուց ու գիտեմ, որ այստեղ տիրում է շատ լավ երաժշտական մթնոլորտ, դրա համար ինձ ցկում է նախագիծը։ Ձեզ թվում է այստեղ երաժշտական մթնոլորտ։ Այո։ Լավ։ Շատ միամիտ եք, Մարիամ։ Իրականում ստեղ գիտեմ, որ ամեն մարդ իր գործի պրոֆեսիոնալ է, հա, այսպես ասեմ, իր գործում։ Դպրոց է մեծ, X-Factor-ը, այդպես ինձ թվում է շատ բան կսովորեմ, որտեղ բոլորս էլ աշխատելու տեղ ունենք, այնպես չի, բոլորս պրոֆեսիոնալ եկանք ու երգեցինք վերջ։ Ինչ եք երգելու այսօր։ Կերգեմ Beyoncé-ի և Naughty Boy-ի Run-ն երգը, բայց cover տարբերակով։ Դե պարզ է, որ դուք եք երգում, արդեն cover-ը cover-ը։ Այսինքն օրիգինալ ձևով չեմ երգելու, մի փոքր։ Լավ, բարի։ Մինչև այս նախագիծը միայն լավ բաներ եմ լսել երգելուս մասին։ Պես հիմա շատ եմ ուզում տեսնել, թե ժյուրին ինչ կասի։
Լավ, Մարիամ ջան, ինչ կարող եմ ասել ձեր ելույթի մասին, շատ հզոր ձայն ունեք, կարողանում եք ավելի շատ տիրապետել, քան չտիրապետել ձայնին, խնդիրներ կան իհարկե երգեցողության մեջ, բայց տեսնում եմ ես ապագա, որի հետ պետք է աշխատել, եթե դուք պատրաստ եք, որ ձեր հետ աշխատեն, դրա համար էլ եկել եմ. Չէ, ասացիք, որ եկել եք երաժշտական մթնոլորտ։ Ու գիտեմ, որ աշխատելու տեղ շատ ունեմ, դրա համար։ Ասեմ, աշխատելու ժամանակ կարող է միայն երաժշտական մթնոլորտ չլինի։ Ոչինչ։ Ոչինչ, լավ, բարձր։ Թո ուրիշ բաներ թո ոչ մեկ չհասկանա, ուղղակի տարբեր բաներ են դա։ Էրիկ։ Ես ուզում եմ ասեմ, որ երգեցողության մեջ շատ յուրահատուկ ինչ-որ գեղեցիկ ճաշակ ունեք ձևավորած, երգելիս դա զգացվում է, բայց կամ մեկ խնդիր, որը ձեզ խանգարում է երգելու ժամանակ, երբեմն կախ նոտարեն են լինում, երբեմն որտեղ որ պետք է բարը նորմալ հնչի, չի հնչում այնպես ինչպես պետք է հնչի, որովհետև առաջի երկու բարի ժամանակ շունչը տալիս եք մեծ քանակով և վերջում չի մնում այդ շունչ, որպեսզի երրորդ բարը երգեք, դա ինձ թվում է շտկվող խնդիրներ են, որոնց համար հենց Գլումովը ձեզ ասում էր։ Այո, շնչել պետք է սովորեք, ճիշտ կանել։ Գլումովի հետ միասին կշնչեք։ Կեցված։ Նաև Գլումովի հետ, եթե ինքնին։ Հաճույքով կշնչեմ։ Ամեն դեպքում հաճելի էր լսել ձեզ, ցանկանային նաև ավելի բեմական լինեիք, ավելի եթերի համար հետաքրքիր։ Ուշադրություն դարձրեք ձեր կեցվածքին, ձերքերին, աչքերին, հայացքին, մնաց սա ամեն ինչ լավ կլինի։ Իսկ ինձ շատ դուր եկավ ձեր կեցվածքը, շատ համեստ, շատ խորը, համ ձեր կեցվածքը, համ դա ոնց, որ դուք երկը կատարեցիք, ըստ ինձ շատ ճիշտ, շատ հետարքիր տեմբր ունեք, այն ինչ որ ասացին գալիգաների կետերի ունի, բայց իմ համար կարևորը այն ոնց դուք դա արեցիք, ինչի համար ես ձեզ ուզում եմ ասել հատուկ շնորհակալություն։ Մարիամ ջան, ուրեմն ասեմ, ձեր ելույթը այնքան ինձ համար կատարյալ թված իրականում, չհաշված եմ Պիտուշոկը, որ մի պահ եղավ, այդ հանած մի կողմ, զգացմունքայինը նենց մի հատ կապ կարողացա ես ձեզ հետ հաստատեմ անբացատրելի, անկախ ամեն մի փոքրիկ թերությունից, որ իրականում ավելի բնական էր դարձնում ձեր ելույթը, քան չափազանց ճիշտ պահվածնու երկեցողությունը, որ երբեմն էստեղ լինում է, որ ես պատկերացնում եմ, որ հանգարց դուք անցնեք ու ընկնեք ժյուրիներից ինչ-որ մեկի խումբ և ոչ իմ, ում խումբն ընկնեք, ես իրան կատեմ, ահա որ ձև, ես ձեզ մեծ հաճույքով ասում եմ այո։ Այս էր երաժշտական մթնոլորտը, արդեն սկսվում է երաժշտական մթնոլորտը, ես քեզ կատեմ, ես քեզան զզվում եմ։ Ես ձեզ ուզում եմ ասեմ այո և մաղթել ձեզ շատ փայլուն ապագա այս ոլորտում։ Ես ասեմ, ես Մարիամ Հովանիսյանին չեմ կարող ասել ոչ, ես կարող եմ նրան ասել այո։ Մերսի։
Ես ասում եմ, այո, գնացեք ավելի զբաղվեք, պատրաստվեք։ Մարիա, բրավո։ Շատ լավ է։ Շատ, շատ, շատ։ Իմար երրորդ լսումն է, առաջ անգամ փշակաղվում եմ շո մեկի երգելուց չեմ կարողացել։ Փշակաղվուլիկներ հետ միացավ։ Գժական ելույթ ունեցավ, գժական։ Она такая, какая она есть, такая вот такая, какая она есть. Շատ լավ է, եթե մարդ ճիշտ ավարտ ունեմ աշխատել այդտեղ, շուտին ասեց ու ճիշտ նկատողություններ արեցին, կփորձեմ ուղղամ ես քուլերին այդ ամեն ինչը, հուսամ շատ եմ սիրում ես ինձ, չգիտեմ, շատ մեծ ակնկալիքներ ունեմ, հուսամ ամեն ինչ լավ կլինի։ Մտածում էի, որ հա դժվար բոլորը ոչ ասեն, բայց չի սպասում, որ այս 4 մեկ ասեն այո։ Այս հատկանում այն է համար լավ։ Ես գինեվի կարիքի շատ լավ բան էր ասել, շատ ուրախացել։ Անգարել իմ կյանքում, որ սենց եկա, նստեցի ու իչա։ Պետով ոչ ասաց, գրումանում։ Ես ես մեծ հաճիքով կասեմ այո։ Այո։ Չնայց իմ սիրելի բաբոյ անուն եք կրում, ասում եմ ոչ։ Ոնց որ հայկական մունաթը սենց դրած լիներ, այդ ցավը տանում են չի։ Ինձ այդ լարվածն շատ խանգարած, շատ վատար։ Ես լավ չի երգեցի իրոք էլ է։ Չեմ ուզում համբակի, ասեմ, որ ուզվել եմ նրա պատճառով, ասեմ, հետև իրոք ուզում եմ, որ պատրաստ։ Որ չիչ բայց։ Շնորհակալություն, տեսնք։